Բայազետը պաշարված էր թուրք, քուրդ, բոշա, ջուլո եւ ավելի քան 20,000 խառնիճաղանջ բաշիբոզուկներ խառնտաշկած կանոնավոր զորքերի հետ շրջապատել էին Կիսավեր քաղաքը։ Նա ծխում էր կրակի մեջ որպես մի ընդարձակ խարույկի տարածություն։ Բայազետի միջնաբերդը դեռ մնացել էր անառիկ։ Փոքրաթիվ զինվորներ միլիցիայի հետ ամրացել էին այնտեղ եւ օրհասական հուսահատությամբ սպասում էին մի սարսափելի վախճանի։ Պաշարումը տեղի ունեցավ 1877 թվականի հունիսի 6-ին եւ տևեց ամբողջ 23 օր։ Բարև բարեկամներ, այսպես է սկսվում հայ ժողովրդի հանճարեղ զավակ, մեծագույն հայ գրող Ռաֆու Խենթվեպը, որի գլխավոր հերոսն իրական անձնավորություն է եղել Սամսոն Տեր-Պողոսյան, եւ այսօր նրա ծննդյան օրն է։ Խենթը ծնվել է 1851 թվականի մայիսի 10-ին Կոտայքի մարզի Արա գյուղում։ Մենք պարտավոր ենք հայ եւ համաշխարհային արվեստի մեծերին հիշել ամեն օր։ Եվ գուցե մեր հաղորդումներն օգնեն մեր ուսուցիչներին, գրողներին, մշակույթի գործիչներին հավատարիմ մնալ այն մեծ ավանդույթներին, որ ժառանգություն ենք ստացել։ Խոստովանենք, որ միշտ չէ, որ հիշում ենք նրանց։ Շատ ցանկալի ենք համարում, որ մեր դպրոցներում, մեր բուհերում միշտ ուսումնասիրվեն, մեծարվեն հայ եւ համաշխարհային մշակույթի մեծերը։ Հետևեք մեր հաղորդումներին, սիրելի բարեկամներ, ուսուցիչներ, մշակույթի մարդիկ, միջոցառումներ կազմակերպեք, առիթը բաց մի թողեք մեծերի հետ հաղորդակցության։ Վերադառնանք Հայաստան, որտեղ մեզ սպասում է Ռաֆու Խենթը։ Գեներալ Արշակ Տեր-Ղուկասովի գլխավորած Երևանյան ջոկատի կազմում կամավոր Սամսոն Տեր-Պողոսյանը մասնակցել է 1877-78 թվականների ռուս-թուրքական պատերազմին։ 77 թվականի հունիսին, երբ թուրքական զորքերը պաշարել էին Բայազետի բերդը, քրդական տարազով ծպտված Տեր-Պողոսյանը խենթ ձևանալով գիշերով կարողացել է դուրս գալ թշնամու օղակից եւ բերդի վիճակի մասին տեղեկացնել գեներալ Արշակ Տեր-Ղուկասովին։ Օգնության ուղարկված ուժերը հունիսի 28-ին ազատագրել են Բայազետը եւ փրկել բերդի կայազորը։ Գեներալ լեյտենանտ Արշակ Տեր-Ղուկասովի միջնորդությամբ այդ սխրանքի համար ռուսական իշխանությունները Սամսոն Տեր-Պողոսյանին շնորհել են սպայի կոչում, Սուրբ Գեորգի ոսկեխաչ եւ նշանակել ցմահ թոշակ։ Դեպքերի մանրամասներին ծանոթանալու համար գրող Ռաֆին գնում անձամբ հանդիպում է այդ քաչ զինվորի Սամսոն Տեր-Պողոսյանի հետ, որն էլ այդ հանդիպման մասին հուշեր է թողել։ Ահա թե ինչ է պատմում Խենթը Սամսոն Տեր-Պողոսյանը։ Ես ինչ-որ հանձնարարականով Էջմինայցին էի եկել, երբ կապույտ ակնոցով, մեծ սև բեղերով, ինչ-որ մարդ առաջս կտրեց, ծանոթացավ, անվանելով իրեն Մելիք Հակոբյան եւ ասելով, որ ինձ հետ կարևոր խոսակցություն ունի, տարավ միաբաններից մեկի խուցը եւ ահա այնտեղ սկսեց ինձ հարցուփորձի ենթարկել։ Իմ մի տարի առաջ Բայազետում եւ գեներալ Տեր-Ղուկասովի բանակում արածների մասին։ Ես ամեն կերպ աշխատում էի կարճ կապել, բայց այս մարդը յախիցս բռնել փոք չէր գալիս, հարցեր էր տալիս, որ տալիս էր եւ ասածներս գրում էր ծոցատետրում։ Այդ պահին ներս մտավ բժիշկ Բագրատ Նավասարդյանը, որ գաղթականներին բուժող ու խնամող վանքի բժիշկն էր, եւ կամացուկ ասաց ականջիս. «Սա մեր հայտնի գրող Ռաֆին է, մանրամասն պատմիր, նա կարծես ինչ-որ բան է ուզում գրել այդ պատերազմի մասին»։ Եվ ես սկսեցի պատմել ու պատասխանել նրա տված հարցերին, որից հետո դուրս եկա ու գնացի իմ գործին։ Այսպես, սիրելի բարեկամներ,
Սամսոն Տեր-Պողոսյանը դարձավ Խենթը վեպի գլխավոր հերոսի Վարդանի նախատիպը։ Վեպը առաջին անգամ լույս տեսավ 1881 թվականին Շուշիում։ Ռաֆին ցանկանում էր ժողովրդի մեջ արթնացնել ազգային ինքնագիտակցությունը, ազգի ճակատագիրը սեփական ուժերով տնօրինելու եւ զենքի ուժով հայրենիքը ազատագրելու գաղափարը։ Կարելի ասել, որ վեպը իր առջև դրված խնդիրը կատարեց լավագույն կերպով։ Ժամանակին այն մեծ արձագանք է ստացել ընթերցողների շրջանում, բարձրացրել հայրենասիրության վիթխարի ալիք։ Ահա թե ինչպես է ներկայացնում Ռաֆին իր քաջ հերոսին։ Մի քանի հայ կամավոր զինվորներ բերդից նայելով այդ դժոխային տեսարանին լաց էին լինում։ Խոսքը Բայազետի կոտորածի մասին է։ Կոտորածը շարունակվում էր ամբողջ 3 օր, 3 գիշեր։ Ախ, ինչպես մորթում եմ, ասում էին բնակիչները հառաչելով։ Դրանց մոտ կանգնած մի երիտասարդ, որ նույնպես նայում էր քաղաքում կատարվող բարբարոսությունների վրա։ Նրա աչքերում արտասուք չէր երևում։ Տխրության մի նշույլ անգամ չէր կարելի տեսնել նրա զայրացած դեմքի վրա։ Նրա սիրտը նույն րոպեում լցված էր մի դառն ատելությամբ, բայց ոչ դեպի այն գազանները, որ այրում էին, որ մորթում էին, այլ դեպի այն վախկոտները, որ ոչխարի նման թույլ էին տալիս իրենց մորթել։ Նայեցեք, ասաց նա։ Այսքան բազմության մեջ մի մարդ էլ չեք տեսնի, որ ձեռք բարձրացներ իր սպանողի վրա։ Էլ դրանից ավել ինչ կարող է լինել, որ շարժեր մարդու կատաղությունը, որ բորբոքեր վրեժխնդրություն։ Տունը աչքի առջև այրում են, զավակները կրակի մեջ խորովում են, կինը, աղջիկը քաշում տանում են, տղամարդը տեսնում է այդ բոլորը եւ ինքը ամենայն խոնարհությամբ պարանոցը դեմ է անում թշնամու սրին։ Տո անիծյալ, դու էլ մարդ ես, դու էլ սպանիր, հետո մեռիր։ Սա խոսում է Վարդանը, Ռաֆու հերոսը, եւ այս խոսքը դառնում է մի շատ կարևոր գաղափար, որ հնչում է վեպի մեջ։ Այսպես, ահա ամբողջացավ վեպի իր գաղափարներով, Լեոն շատ հետաքրքիր տողեր է թողել Խենթի թողածածության մասին։ Վեպը ցնցել է հայոց հոգիները։ Ահա թե ինչ է գրում Լեոն, պատմաբան Լեոն։ 19-րդ դարի կեսերին կար հասարակության ընդարձակ տրամադրություն, որ ասում էր, թե ձրի ոչինչ չէ տրվում մարդուն, թե ազատությունը չէ շնորհվում իբրև ողորմություն, այլ նվաճվում է իբրև իրավունք։ Այս ընդհանուր հոսանքին հարկավոր էր ղեկավարախոսք, հարկավոր էր ծրագիր։ Ժամանակի այս մեծ պահանջի իրականացումն էլ վիճակվում է Ռաֆու տաղանդին։ Ջալալեդդինից հետո հրատարակվում է Խենթը, որի գործած տպավորությունը անհամեմատ ավելի մեծ է, ավելի դյութիչ։ Ընթերցող հասարակությունը հմայված է։ Շուշի քաղաքում ձմեռային մի ցուրտ գիշեր ես, պատմում է Լեոն, պատահել եմ շուկայի գիշերապահին, նստած մի խարույկի առջև Խենթը կարդալիս։ Նա գանգատվում էր ինձ, որ չէ կարողանում ընդհատել ընթերցանությունը եւ կատարել իր պաշտոնը։ Խենթը առանցին գրքով տպագրվեց Շուշիում եւ մի ամսվա մեջ ամբողջովին սպառվեց։ Առաջին ներգործությունը նա արավ տպարանի գրաշարի վրա, որ ուզում էր թողնել ամեն ինչ ու գնալ թուրքած Հայաստանն ազատագրելու, չունենալով անգամ զենք յուր ձեռքին։ Կարճ միջոց հետո Հայաստան ճանապարհվեց տեղական ռեալական դպրոցի աշակերտներից մեկը, բայց ճանապարհից հետ ուղարկվեց։ Այնուհետև այդպիսի դեպքեր շատ պատահեցին։ Երիտասարդությունը վարակված էր միահամուռ տենդով, ամեն մեկ ուզում էր Ջալալեդդինի, Խենթի հերոսներից մեկը դառնալ։ Ռաֆու քաջ հերոսները նրա վեպերի էջերից դուրս էին եկել կյանքի մեջ մարմին եւ արյուն ստանալու համար։ Խենթը Սամսոն Տեր-Պողոսյանը մահացել է Էջմիածնում 1911 թվականին։ Հերոսի մարմինը
հողին է հանձնվել Էջմիածնի Սուրբ Գայանե եկեղեցու ծախակողմյան պատի տակ։ Խենթի գերեզմանի աջ կողմում թաղված է հռչակավոր մախլուտոն Սմբատ Բորոյան, Զորավար Սմբատ, նշանավոր հայդուկ Անդրանիկի անձնական քարտուղարը եւ զինակիցը։ Բարեկամներ, շարունակում ենք թերթել մեր մշակութային օրացույցը։ Մայիսի 11 հռչակավոր Սալվադոր Դալիի ծննդյան օրն է։ Ես ընտրել եմ մեկ գործ մեր քննարկման համար, վերջին ընթրիքը, հռչակավոր կտավը, որ Դալին ստեղծել է 1955 թվականին իր ստեղծագործության միստիկական շրջանի գագաթնակետին։ Վերջին ընթրիքը Դալիի ամենահայտնի ստեղծագործություններից է, հանրության կողմից ամենասիրված կտավներից մեկը։ Այսօր այդ մոնումենտալ կտավը գտնվում է Վաշինգտոնի ազգային պատկերասրահում։ Նշենք, որ այնտեղ հայտնվելուց հետո Դալիի վերջին ընթրիքը գրեթե ակնթարթորեն դարձավ պատկերասրահի ամենահայտնի գեղարվեստական առարկան, պատվանդանից հեռացնելով անգամ Ռենուարի գործերը։ Մասնագետները կարծում են, որ յուրաքանչյուր դիտող ինքնուրույն պետք է պատասխանի այդ հարցին, թե ինչ իմաստ է դրել արվեստագետը իր ստեղծագործության մեջ, ոմանք էլ Դալիի այս գործոցը չհասկանալով այն համարում են երևակայության անիմաստ խաղ։ Նայենք կտավին։ Մենք այն կարծիքին ենք, որ տվյալ դեպքում գործ ունենք բիբլիական սյուժեի նոր եւ ես կասեի արդիական ընթերցման հետ։ Եվ իսկական գրականագետի, արվեստաբանի խնդիրն ենք համարում բացահայտել այս հանճարեղ կտավի բովանդակությունը իբրև նոր խոսք արվեստի ողջ պատմության մեջ։ Դալիի նկարում Հիսուսը եւ նրա 12 աշակերտները հայտնվել են մոդեռնիստական ինտերիերում, ապակե պատերով։ Քրիստոսի ոգեշունչ կերպարը հակադրված է առաքյալների փակ, ասես գաղտնիք, էություն, հոգի թաքցնող կերպարին։ Լուսավոր է Քրիստոսի կերպարը, թափանցիկ է լույս է ճառագում, մինչդեռ առաքյալները ծածկում են իրենց ինքնությունը սև հանդերձանքների մեջ։ Չենք տասնում նաև առաքյալների դեմքերը, մինչդեռ Քրիստոսը բաց է, իբրև հոգի, նրա դեմքը շողարցակող է, ազնվության, բարության, առաքինության եւ հույսի առաջնորդ։ Դալին նորովի բացահայտեց աստվածաշնչյան սյուժեն եւ կարող ենք ասել, որ շարունակեց այն, տեղադրելով այս պատմությունը մեր իրականության մեջ։ Նոր ժամանակներում հանճարեղորեն կանխատեսել էր Սալվադոր Դալին, հավերժականը լինելու միայն Հիսուսի կերպարը։ Բոլոր առաքինի, ազնիվ ու սուրբ մարդիկ պիտի պահապանները դառնան Հիսուսի անվան ու գործի։ Նրանք են լինելու մարդկության նոր առաջնորդները, սակայն նրանք մնալու են մենակ, ինչպես մենակ մնաց Հիսուսը Դալիի հանճարեղ ստեղծագործության մեջ։ Հիսուսը նոր ժամանակներում մնալու է մենակ, անգամ շրջապատված իր 12 առաքյալներով։ Մարդկությունը, ասում էր Դալին, աստիճանաբար կորցնում է ու կորցնելու է առաքելության վսեմ ոչին։ Թաքցնելու են մարդիկ իրենց դեմքը, նմանվելու են փոքր ու ճղճիմ անձանց, եւ մեր օրի մարդը փնտրելու է ու չի գտնելու դեմքերի մեջ անգամ Հուդային, քանի որ Հիսուսին շրջապատող նոր առաքյալները մի Հուդա ունեն պահած իրենց էության մեջ։ Դալիի հանճարեղ ստեղծագործությունը մարտահրավեր է ուղղված մեր օրին, մեր ժամանակակցին, ձեզ սիրելի բարեկամներ, արթնացիր մոլորյալ մարդ, ասում է Դալին, նմանվիր քո առաջնորդին, մենակ մի թող քո առաջնորդին, որտեղ նրանք են իսկական առաքյալները, ովքեր հետևելու են մեր նոր ժամանակների Քրիստոսին։ Շարունակում ենք բարեկամներ, եկեք միասին թերթենք եկող շաբաթվա մշակութային օրացույցը եւ այսպես մայիսի 12 Մայիսի 12-ը Հայաստանի եւ ԽՍՀՄ ժողովրդական արտիստ, մշակութային, հասարակական մեծ գործիչ Էդվարդ Միրզոյանի ծննդյան օրն է։ Գիտեք, մեր ժողովուրդը սիրում է նշանավոր անհատներին եւ մենք բոլորս ապրում ենք այդ հույսով,
որ կհանդիպենք նրանց մեր ժամանակի մեծերին։ Ես Էդվարդ Միրզոյանին հանդիպել եմ։ 80-ական թվականներն էին, մենք աղքատ ուսանողներ հավաքվել էինք կոնսերվատորիայում, ինչ-որ մեկն էլ հաց բերեց և մենք 7 հոգով ցամաք հաց էինք ուտում։ Աղքատ, բայց երջանիկ, լավատես, այնքան երազներ ունեինք, քուններս չէր տանում, այնքան երազում էինք։ Ու հանկարծ մենք, որ հաց ենք կտրում և ուտում, ներս է մտնում Էդվարդ Միրզոյանը։ Մենք անհարմար զգալով ոտքի ենք կանգնում, որտեղ մեզ թվաց մեր արարքը ճիշտ բան չէր։ Եվ Միրզոյանը մոտեցավ մեզ, զգաց, որ մենք վատ ենք զգում։ Մոտեցավ, ժպտաց, մեր երկչոտությունը անցավ, տագնապը անցավ, բայց մի դիտողություն արեց, մեզնից մեկը հաց շրջված էր դրել սեղանին, իր ձեռքով ուղղեց, ես տեսա իր մատները, իր ձեռքը մաքուր, զուլալ, երբեք չեմ մոռանա այդ ձեռքը, հացը ուղղեց, ասեց տղաներ, հացը չի կարելի շրջված դնել, ժպտաց, պես գրկեց ու հեռացավ։ Իմ մեջ մնացել է այդ բարությունը, այդ ժպիտը մեծ մարդու։ Իսկապես, մարդ որքան մեծ է լինում, այնքան պայծառ է, բարի ու սիրով լի։ Եվ հիմա մենք կդիտենք մի քանի դրվագ Էդվարդ Միրզոյանի սքանչելի քնարական պատկերից Շուշանիկ։ Եվ գիտեք ինչն է զարմանալին, ես մի քանի անգամ դիտել եմ դա, ինչու ենք հուզվում, ինչու է արտասվում, ինչ է կատարում, իր ստեղծածն է, բայց ինչ է կատարում այդ անարատ, այդ մաքուր հոգու հետ, և ինչքան ջերմ են ծափահարում իրեն, որքան ճիշտ է մեծին գնահատելը, որքան ճիշտ է մեծին ծափահարելը, դիտենք այդ պատկերը։
Միխայիլ Բուլգակովին գրողների միությունում չէին սիրում։ Ինքը մեր տարաշրջանի մեծագույն գրողը Միխայիլ Բուլգակովն էլ իր հերթին չէր սիրում ու համակրանք բոլորովին չէր տածում գրողների միության հանդեպ։ Ասում են, որ նա անգամ մի քանի անգամ երբ մտել է գրողների միության դահլիճ, նստում էր ամենավերջում դռան մոտ եւ այնպեսի տեսք ուներ, ասես մեկը ինչ որ մոտեցել, ասել է դուք ով եք, ինչ գործ ունեք այստեղ։ Բուլգակովի հետ կատարվածը հավերժական ողբերգության արտահայտությունն է, հանճարի միայնակ կյանքի, հանճար մեծություն, որը չի ընդունվում վիճակության կողմից։ Մի քանի հարցեր ունենք Բուլգակովի հետ կապված, եւ ինչու են այդ հարցերը ուղարկել, որտեղ մայիսի 15-ը Բուլգակովի ծննդյան օրը է, եւ շատ կուզեմ, որ Բուլգակովին անդրադառնան մեր ընթերցասերները, աշակերտները, ուսանողները։ Շատ կարևոր գիրք է Բուլգակովի գիրքը։ Ասում են դժվար է, ինչու է դժվար։ Գիտեք, համաձայն եմ, որ դժվար է, որովհետև Վարպետը եւ Մարգարիտան վեպում, վերցնենք այդ վեպը, հատվում են մի քանի հարթություն։ Մոսկվան 20-ական թվականների եւ հին Հրեաստանի դաժան կուսակալ Պիղատոսի ժամանակները, Հիսուս Քրիստոսի ժամանակները, տարբեր թեմաներ։ Այստեղ կա վեպի մեջ, դուք պատկերացրեք բանաստեղծություն մեջ, պոեմի մեջ, այս գրքի մեջ կա վեպի մեջ։ Բանն այն է, որ գլխավոր հերոսը, Վարպետը, գրող է եւ նրա վեպը մտել է հենց այն վեպի մեջ, որը դուք կարդում եք Վարպետը եւ Մարգարիտան գրքում։ Ահա թե ինչու այս սյուժեների, ժամանակների խառնաշփոթը կարող է դժվարություն հարուցել, բայց երբ դու գիտես գաղտնիքը, վեպը դառնում է հրաշքմի ստեղծագործություն։ Բոլոր ժամանակների ամենակարդացված գրքի մասին եմ խոսում, սիրելի բարեկամներ, եւ քանի որ այս պահին ուզում եմ միայն մեկ հարցի պատասխանել, իդեպ ասեմ, այնքան հարուստ է այս գիրքը, որ հիշում եմ իմ դասախոսությունների շրջանում միայն մեկ կիսամյակ ամբողջովին խոսում էինք Վարպետը եւ Մարգարիտան գրքի մասին։ Այդքան հարուստ ստեղծագործության հետ մենք գործ ունենք։ Ինչու Բուլգակովը իր վեպում այրեց գրողների միությունը։ Պիտի խնդրեմ, որ դիտենք այդ հատվածը ֆիլմից, որից հետո հետագա թողարկումներում կուզեմ լսել ձեր կարծիքը։ Ба, да это же писательский дом. Угу. Ты знаешь, Бегемот, я слышал очень много лестного и хорошего про этот дом. Ты обрати внимание, мой друг.
Приятно думать, что здесь, под этой крышей, скрывается и вызревает несколько тысяч подвижников, сознательно решивших отдать беззаветно свою жизнь служению Мельпомене, Полигимне, Италии. Как ананасы в оранжереях. И сладкая жуть подкатывает к сердцу, когда ты думаешь, что здесь, в этом доме, поспевает новый автор Дон Кихота. Или Фауста. Или, черт меня побери, мертвых душ. Страшно подумать. Да. Но, говорю я, и повторяю про это но, если не загниют. А это бывает у ананасов. Ой, как бывает. Ой. Кстати, а что это они там на веранде делают, а? Обедают. Добавлю к этому, дорогой мой, что здесь очень недурной и недорогой ресторанчик. А я, между тем, как каждый турист перед дальнейшим путешествием, испытываю желание закусить. И выпить, и большую ледяную кружку пива. Я тоже. Ваше удостоверение. Тысячи извинений. Какие удостоверения? Вы писатели? Естественно, кепку сними. О, Ваше удостоверение. прелесть моя. Я не прелесть. А как жалко, как жалко. Ну, хорошо, можете и не быть. Дело в том, надо ли спрашивать удостоверение у Достоевского, чтобы убедиться, что он писатель. Возьмите 5 любых листов из его романа и без удостоверения убедитесь, что он писатель. Я думал, у него удостоверения-то не было. Ты как думаешь? Пари держу, что не было. Вы не Достоевский. Ну, почем знать, почем знать. Достоевский умер. Как? Протестую, Достоевский бессмертен. Пропустите, Софья Павловна. Ха-ха. Как ваша фамилия? Панаев. Скобичевский. Смотри-ка. Чем могу угостить? Балычок имею особенный. У архитекторского съезда оторвал. Ну, вообще-то нам закуски бы и... Понимаю. Филейчиком из рябчика могу угостить. Ага. Извините, на минуточку. Лично за филейчиками пригляжу. Девушка, НКВД. Срочно. Ого. Это рябчик. Без мяса! Բարեկամներ, մեր մշտական հերոսադիտող վաստակավոր ուսուցչուհի Հռիփսիմե Իվանյանը մեզ առաջարկում է հաճախ անդրադառնալ մեր դասականներին Թումանյան, Ռաֆի, Աղայան, Սահյան եւ այլն, հատկապես ներկայացնել նրանց բնության երգերը, որ պարզ դառնա ինչ միջավայրում են ապրել եւ ստեղծագործել մեր գրողները։ Տիկին Իվանյան, մենք խորապես հարգում ենք ձեր կարծիքը եւ ձեր հանձնարարությունը անպայման կատարենք մեր առաջիկա թողարկումներում։ Իսկ ինչ վերաբերում է Համոսահյանի սիրելի բարեկամներ, հիշում եք, որ նախորդ թողարկման ժամանակ մենք հարց ուղղեցինք մեր հերոստատողներին, առաջարկելով
ներկայացնել բովանդակությունը Համոսահյանի, ինչից է որ Հայաստանում ջրերը չեն հանգստանում բանաստեղծության վերաբերյալ, ինչ է ասում բանաստեղծը իր այդ ստեղծագործությամբ։ Ճիշտ պատասխանը ստացել ենք բանաստեղծուհի Սուսաննա Ղազարանից, ինչն էլ սիրով ներկայացնում ենք ձեզ։ Դիտեցի հաղորդումը, շատ կարևոր հարցեր եք բարձրացրել, հարգելի պարոն Ափինյան։ Ձեր ձեռքը դնում եք ժամանակի լրջագույն խնդիրների զարկերակին, բայց որ ամենակարևորն է, նաև լուծումներ եք առաջարկում։ Իսկ Համոսահյանի ստեղծագործությունը բոլոր ժամանակների համար է արդիական, քանի որ հիմա էլ մեր հայրենիքի ջրերը չեն հանգստանում։ Մենք Աստծուց տրված մեր հարստությունը ուղակի բաշխում ենք օտարներին, մինչդեռ պետք է այս մասին մտածել եւ ամբարել մեր ջրերը, օգտագործել ճիշտ։